մեզ տեղեկացրին, ինչ որ մարդիկ էին եկելված, որ այստեղ հենց Բաքի կենտրոնում ճանապարհներ հետը միասին պետք է կառուցեն հյուրանոց. Մենք սկսեցինք հետաքրքրվել բողոքել, մեր բողոքի ընթացքում այդ վերանվանվեց բազմաֆունկցիոնալ շենք։ Եվ քանի ամիս է պայքարում ենք, էլ ոստիկանություն, էլ կարմիր բերետավոր, ժողովրդի ստրեսի մեջ գցելով, սուտ-սուտ բաներ գրելով մեզ վրա, անընդհատ ոստիկաներ են գալի, բացատրություն են գրում, չգիտես ինչ, խուզարկություններ են անում որոշ բնակարաններ, ինչ որ իբրև այդ շինարարության այդ լարկու գրուպ ՍՊ-ի քսերոքս ինչ որ թղթերնա կորել, չացայատուն ունենք սովետական միությանից մնացած, որը որ չէր գործում, եւ ես որպես լիազոր եւ լիազոր ներկայացուցիչ անընդհատ համատիրության ժողովներին միշտ հարցրել եմ, հետաքրքրվել եմ, ինչ են անելու այս կացայատունը։ Ինձ ասել են, Երևանում կա այդպիսի շրջաններ, որտեղ որ կացայատները վերականգնել են եւ գործում են, ասեցին, որ դեռ օրենք չկա, երևի կացայատները պետք է վերականգնեն։ Եվ հանկարծակի ուրեմն իմանում ենք, որ դրվել է վաճառքի եւ վաճառվել է ինչ որ Մարինե Հովանեսյանի անունով։ Եվ փաթեթ են սարքել, որ այդ կասայատան տեղը ուրեմն 6 հարգանի հյուրանոց, ռեստորան հյուրանոց կառուցել։ Դրանից հետո մենք որ սկսեցինք բողոքելը, դեռ ուրեմն դիմումը բողոքը դի ժամանակ փոխանակ ուրեմն դնեն ու քնդարկեն կանչին բնակիչներին, որ այսինչ դիմում է, ինչի հետ կապված է, արագ-արագ այդ փաթեթը ձևափոխում են Լարկո գրուպի վրա։ Լարկո գրուպը ինչ որ Ամերիկայի մեծ կայացուցիչ է, թե ինչ, այստեղ էլ ներկայացուցիչներն են, որոնք որ այդ շինարարությունը պետք է կառուցեին։ Ու փոխում են գաստինիցայի ներերությունը, ուրեմն ռուսկի, ուրեմն հյուրանոցը անվանափոխում են բազմաֆունկցիոնալ շենք։ Բազմաֆունկցիոնալ շենք ոնց հասկանանք, կուզենք հյուրանոցա, կուզենք վարսավիրանոցա, կուզենք ինչ որ, չգիտեմ, տարբեր, ասինքն հասկացողությունը բավականին մեծ է։ Հայ մարդ եմ, ու իմ համար հայ ու վայել ուզում եմ ապրել, բայց երբ որ անօրեն բաներ կա, դրա համար չեմ կարողանա հետ ընդունեմ կամ տանեմ, հետ կլինի իմ Բաքում, թե որևից հետեղ Հայաստան աշխարհում ես պատրաստ եմ անօրեն, սենց ասած, հարցերի հետ կապված պայքար տամ։ Իսկ այսօր խնդիր այն է, ոչ թե մենք Բաքի բնակիչներով ուզում ենք պատություն առած լինենք մեր հային, այլ ուզում ենք հասկացնենք, որ հայ մարդ քեզ կարգի հրավիրի, հետո հասկացի քո շուրջ բոլորը ինչ է կատարում, ինչ ես անիմաստեղ, սենց ասած, չարությունով լեցվել ու ուզում ես մարդկանց տանջես, առավել եւս քեզ ավելին, էլ չեմ ասում, որ մեր երկրին, մեր պետականությանը վայել չի, այս դարաշրջանը, այն դարաշրջանը չի։ Ես զարմանում եմ շատ ժամանակներում, ասում ենք զարգացած, ինչ ենք զարգանում, զարգանում ենք, որ մենք հայերս մեզ ինքներս բնաջնջենք, հա, 15 փիփ կազմակերպենք, հետո ամեն դարաշրջանում կամ ամեն պահ ասում ենք, թե թուրք, չարություն եւ այլ եւ այլ։ Հիմա այսօր ես ուզում եմ հասկանամ, ես ում դեմ եմ պայքարում, եւ վերջի վերջով, եթե դաստիարակված ենք, եթե ուսյալ ենք, եթե բանիմաց ենք, եթե կա համապատասխան կտոճակներ եւ կա համապատասխան տարածաշրջան, որտեղ կարելի է ինչ-որ բան կառուցել, խնդրեմ, թող կառուցեն, բայց երբ որ ինչ-որ բան չի համապատասխանում, անիմաստեղ ինչ են որակա զրկում ամեն ինչ, հետո ուզում են ասեն, դե մեր երկիրը կաշարքով է ապրում, ասեն մեր երկիրը անօրեն ձևով ապրում, ես որպես ստեղծագործող մարդ արդեն չգիտեմ, այն պայքարը, որ տալիս եմ Արևմտյան Հայաստանի ֆիլմի հետ կապված, թե ազգային երկերի հետ կապված, թե չգիտեմ հոգևոր դաշտին, երկու ամսից ավել ես ստեղ չեմ կարողանում իմ մտավոր աշխատանքը տանեմ, եւ իմ համար շատ ցավ է, երբ որ մեծամեծները ամեն ինչից տեղյակ լինելով հանդերձ կամ չլինելով հանդերձ, կուզենան, որ իմանան, ու մարդու հետ բարոյական զրույց ես
Varum, mekel testume sinchor vostikaner en galis vorpes hantsagorts uzenan inchor shaher pashpanen, eto asuma gites inch te menk ekel enk estegh pashpanenk sepakanatiroch shahera, stasuma vor estegh 4-500 tntesutsyun vor aprumen, chigitem 50 tari kam 100 tari, es martik anter en yev animast en aprum estegh, chen haskanum, kam myus paragayin vor galis e կարմիր բերետավորները, որ չգիտեմ, անիմաստ չեմ էլ կարողանում հասկանամ, ու ինձ մատնացույց է անում, ասում եմ, գիտես ինչ, քեզ նմանները այս երկիրը քանդում են, ես ուզում եմ հասկանամ, եթե ես քանդում եմ այս երկիրը 30 տարի ավել իմ գործունեության մեջ, ես կխնդրեմ ու հիմա դիմել եմ ու հիմա դիմում եմ հանրապետության նախագահին, որ ինքը գա իր, ասենք, որպես հոտ, ինքը հովիվ գա այստեղ, տեսնի, որ մենք մոլորյալ մարդիկ ենք, մեր համար դրախտային պարտեզ են կառուցում ու մենք չենք հասկանում։ Ու հասկանամ 30 տարի, եթե իմ գործունեության մեջ ես ճիշտ չեմ վարվում ու իրոք իմ երկիրս քանդում եմ, ես ներողություն խնդրեմ, հետո իմ պատիժը գրեմ, երևի գնամ մի տեղ աքսորի առումով, ոնց որ Ստալին էր աքսորում, գնանք այդտեղ ապրենք էլի։ Երևանում երևի ինչ-որ այսպես բանա, նորություն է հայտնվել, որ հենց ծառերը չորանում են, ուրեմն սպասեք, որ այդտեղ ինչ-որ մի բան պետք է կառուցվի։ Այսինքն ծառի 20-25 տարվա ծառը, մեկ էլ գառնանը մայիս ամսին զարմաց ասի, ուզ մեր ծաղկի ու չծաղկեց։ Ինչ որ այնտեղ տակ փչացրել են այդ ծառի կեղևը, թե ինչ, ինչ որ բան չգիտեմ։ Հիմա ամենավատը գիտեք որն է, ինչից ենք շատ զայրացած, ես էլ ես ասեմ, հետո խոսացրեք բնակիչներին։ Այն նայեք, ստեղ մենք ունենք, որպեսզի որ չասեն, այդ ձեզ որ ցույց տվեցի, որ քաղաքապետարանը կասեցվել է, որ միջև մեզ լրացուցիչ կանչի քննարկենք, տեսնենք ինչ ենք անում, ինչ ինչն է։ Եվ այդ հաշվի չառնելով, ուրեմն բոլորիս, հա, ինձ քաղաքապետարանից խնդրեցին որպես ներկայացուցիչ, ասեց, յուրաքանչյուր շենքից երկու հոգի ազգանուններ տվեք, ովքեր պետք է ներկայանան այդ քննարկման։ Ես էլ տրամադրեցի, բայց ճիշտն ասած հեռախոսի համար հասցե չէի գրե։ Ինձ ասեցին, ինչու՞ չեք գրա, ասի, դե պարտադիրա, կգանք պասպորտներով, չէ պետք է ներկայանան, կտենանք, յուրաքանչյուր բանը դա։ Ու այդ մարդկանց ազգանունները, որ գրել եմ, բոլորս այսպես նամակներ ենք ստացել, ես Էրեգելի Մամուսնու անունով եկավ, այսպես իրանց իրավաբանը գրում է, շտո Լարկո գրուպ սպն, բանա տանու, ուբտկի նիսոտ, վնասներ է գրում, դուք չեք թողում շինարարությունը խոչընդոտում եք ու դրան պատասխան կտակ, ձեզանից կգանձվի այդ գումարը, ինչ որ սենց ինչ-որ կամ բան, ու գրաժայուշի։ Ես զանգահարեցի պարոն, значит, փաստաբան Աշոտ Աբրահամյանին, այստեղ համարկար գրված, այդ համարով զանգահարեցի։ Այդ մարդը շատ սիրով հետս խոսեց, զրուցեցինք, ասեցի, բայց դուք գիտեք, որ մենք մեր մեղավորությունը չի, եթե քաղաքապետարանը մեզ չի կանչի, դեր հարցը չի քննարկվել։ Այդ մարդը իրավաբանը տեղեկ չէ, որ այս գրությունը կա, որը որ մենք սպասում ենք, մենք հարգում ենք մեր քաղաքապետին, մենք հարգում ենք օրենքին, եթե մեզ ասել են կուլտուրա ունենք, մենք սպասում ենք, որ կանչեն, հարցը ընդեղ քննենք։ Հիմա այս տակի ուգրաժայուշի էտի սամը, я думаю, что это вообще неуместно։ Դուք ուզեք, որ ես ձեր Բաքում, այստեղ այդ շենքը պատրաստ, շենքը պատրաստվի, ես ուզում դրանից սկսենք։ Այդ մեկ, երկրորդը, մեր երեխաները խաղալ ոչ մի տեղ չունեն, դուք չեք տեսնում, ենք այստեղ Բաք չունենք։ Ինչու պետք է նա բերի, եթե ուզում է իբր թե մաքրություն անել, այդ պադվալային հարկը մաքրի, թող ինքը միջև այդ մաքրեր, որ չթողներ, որ այդտեղ ռիսանոց լիներ, սկսենք դրանից։ Իսկ ինչու պետք, հիմա մենք համաձայն ենք ինքներս մաքրենք, տարածք ստեղծենք մեր երեխաների համար, որ մեր երեխաները կարողանան այստեղ խաղան, մեր մեծերը իջնեն ներքևը նստեն, մենք միթե իրավունք չունենք, իջնենք մեր Բաքում նստենք, հանգստանանք, իրար հետ զբաղվենք, հիմա գիտեք, որ մարդիկ այնքան ծանր վիճակում են, մեծ մասը չեն աշխատում, գոնե իջնեն իրար հետ զբաղվեն, կխոսեն ինչ-որ մի ցավ, կամ բան կանեն։ Հիմա այսպեսի մի բան, տարածքը 80 քառակուս է, թե 84 քառակուսի, այդ որտեղ ես դադարավ 250 քառակուսի, այդ ինչի հաշվին ավելացավ, դա ինք ուզում իմանալ։ Մենք այդ թղթերը բոլորը ունենք, ինձ թվում է ձեզ արդեն ցույց տվեցին, դուք տեսաք բանը ինչ ունեն, հիմա մենք ամբողջ բնակիչներով դեմ ենք, որ այստեղ այդ կառույցը լինի։
դիմում եմ քաղաքապետին, մենք այս շենքով կանգնեցինք եւ իրեն ընտրեցինք, որին ասեց բարեկարգ բակեր կլինի, քաղաքը գեղեցիկ կլինի եւ այլն, բայց սա ի՞նչ գեղեցկության մասին է խոսքը, մենք օդ շնչելու տեղ չունենք, շենքը որ սարքվի, միակ դուրս գաս բալկոն, չես իմանում որտեղից օդ կա, որ դուք բար, որ շնչեք, բերեք ծաղիկ դրեք, ծառ դրեք, ինչ որ մի բան ստեղծեք մեզ համար, մենք ամբողջ բնակիչներս դեմ ենք այս շինարարությանը։ Հրշեջ մեքենան չկարողացա մտնել, բարձրացա, որտեղից բաներ անում։